հասցրու, վրացամիջոցներին առնու, որ հայտարեն, թե Փաշինյանի կառավարությունը, թե Փաշինյանը եկել է հողեր հանձնելու։ Քառակուսի կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Այսօր Հայաստանի Հանրապետության տասնյակ, եթե ոչ հարյուր հազարավոր քաղաքացիներ բարձ բուն իմաստով ճկվում են բանկային ջանքերի 10%-ների տակ։ Մենք կարծում ենք, որ միանշանակ հիվանդանք դա, քանի զրոյացնել բոլոր ջանքերի 10%-ները բոլոր առողական և գյուղատնտեսական վարկերին։ Բոլոր առանց բացառություն։ Ես ուզում եմ ասել, որ դեմ եմ նորոշումը, այդ ո՞նց եք տենց է, այդ շատ հեշտ է, եկեք ազատենք, հարկերից ազատենք, վարկերից ազատենք, սնունդ բաժանենք, կոմունալ վարկերը չվերցնենք, այդ ուրջ եք ասում, որ տենց ասել, որ չի կներեք, ընդրում ուշադրություն դարձեք, խոսքը ոչ թե ընդհանրապես բոլոր տաքսիների մասին, այլ անհատ տաքսի վարորդների մասին։ Մենք ասում ենք, որ այդ մարդիկ որևէ վճար վճարելու անհրաժեշտություն չունեն։ Այսինքն մարդիկ կարող են ազատել աշխատել այդ գործունեության այդ տեսակ իրականացնել առանց վճար ունենալու, առանց լիցենզիա։ Ձեռնարկել տաքսի վարորդներին, տաքսու վարորդներին յուրաքանչյուր տաքսի վարող պարտավոր է ունենալ լիցենզիա այդ տաքսին վարելու համար։ Եթե չունի լիցենզիա, ինքը տաքսի վարող չի։ Տիկնայք եւ պարոնայք, Հայաստանում այսօր 1,146,000 մարդ պաշտոնական վիճակագրության աղքատ է, ու այդ մարդիկ ամեն օր նորի են սպասում, թե ինչ կանի այսպես կոչված քաղաքական էլիտեն իրենց հուսահատության ճիրաններից ազատելու համար։ Եվ այսօր նրանք ստանան շակերտավոր բարի բուրը, որ քաղաքական էլիտան որոշել է բարձրացնել ինքն իր աշխատավարձը։ Պետք չի ասել, այդ ոչ որ նախարարը թոշակառուի, չգիտեմ քանի անգամ բարձր աշխատավարձ ստացավ, որտեղ նախարարի աշխատանքի որակից է կախված, թե թոշակառուի թոշակառուը կավելանա, թե չի ավելանա եւ ավելանա ինչ տեսքով։ Ինչ է սա, եթե ոչ ինքնի աղքատության արտագաղթի ու լուսավորության համար։ Մեր ուսակցության դիրքորոշումն է, որ արագաչափերը միանշանակ պետք է հանդեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Նրանք չեն ավելացնում, երբեմն չեն անվտանգությունը, այլ ընդհանրապես ստիպում են տարատով հիշել բութերի տակ փախնված շուրջ վրա ճակետներով գայ շիկների։ Արագաչափերը միանշանակ պետք է հանդեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Եվ վերջում չմոռանաք արտասանել Սերգեյ Շմիտրինի տակ Հարությունյան Զինծիմովա։ ԵՏՄ-ն Հայաստանում բացի վնասներից ոչ մի օգուտ չի բերել։ Իմ վարչապետ ընտրվելուց հետո, ինչպես արդեն հայտարարել եմ, Հայաստանը կշարունակի մնալ Եվրասիական տնտեսական միության անդամ։ Никакого движения в сторону Европейского Союза, потому что Армения остается там, где он есть. В это непростое для всех нас время следует сосредоточить усилия, чтобы максимизировать эффекты ЕАЭС с учетом национальных приоритетов социально-экономического развития. Կատուն եմ, սա վիրուսը, գրիպի նման վիրուսը, բայց ավելով խոճապ է չտարածել։ Հայաստանի քաղաքացիների շրջանում ակտիվորեն տարածվում է, որ կորոնավիրուս հիվանդությունը իրականում բլեֆ է, գոյություն չունի, սարքած գործ է եւ այսպես շարունակ։ Իհարկե պետք է հասկանալ, թե ինչն է այսպիսի ընկալման պատճառը։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է, մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը։ Այսօր ասում են, կարող ենք կանխել պատերազմը, կարող ենք կանխել պատերազմը,
որը որ մենք որի արդյունքում մենք ունենայինք այս նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Ես թիմ 1 պատասխանատուն եմ, եւ բայց թիմ 1 մեղավորն եմ, բարո՞վ։